Asta e crima. Pe parte, Sireli, hai jogurt. Ես մի շատ կարևոր տեղեկություն պետք է տամ։ Ինձ համար էլ էր, սա շատ դժվար ու ցավալի այս մասին խոսելը։ Բայց ստիպված եմ, որովհետև տեսնում եմ, որ ու մասին որ պետք է խոսեմ, նա անդրդվելի և, ինչպես ասեմ, նա չի գիտակցում, հենց ուղիղ իմաստով եմ ասում, իր առած սխալը և հանցագործությունը։ Սա հանցագործություն է, Հասմիկ Լելոյանի մասին է խոսքս, կանոնահար, պրոֆեսոր, ժողովրդական արտիստ, որը չի համաճում այս իրեն կոչումներից և իմ ստեղծագործությունը, որը կարող է համարել դա մի փոքր բան, էտյուդ է, ինչ է, որ ինքը վերցրել է, դրել կրճատել է, իմ կրկից տպագրված պետական կոնսերվատորիայի, ուրեմն ավելի ճիշտ կոմպոզիտորների տունը տպագրված 2002 թվականին, և այս կրկի, ուրեմն խմպագիրն էլ, ոչ ու բարով, ես պետք է ասեմ, շատ կներեք, ինքն է, Հասմիկ Լելոյանն է, ուրեմն նախքան այս գիրքը տպագրելը, ես կոնսերվատորիայում դա Արզաս Ոսկանյանի հետ, նա ինձ ուղորտեց Հասմիկ Լելոյանի դասարանը, մենք անծանոթ էինք իրար, մի խոսքով դասարանով որոշեց իրեն դասարանով այս ստեղծագործությունները կատարել, ես էլ ուսումնարանից իմ ուսանողներին բերի, Գյումրի Կարամուրզայան վարժական ուսումնարան ուսանողներին, և մենք միացյալ ուժերով կոնսերվատորիայում համերգ կազմակերպեցինք, շատ մեծ հաջողությամբ անցավ համերգը, և ես շատ երախտապարտ եղա Հասմիկ Լելոյանին, նրան շատ փառաբանեցի, եթե ուզում եք ծանոթացեք կրկում, և այսօրվա օրը ես նույնիսկ ամաչում եմ, որ այսքան փառաբանել եմ, որ նա կարող է այդպիսի մանր իրեն ցածրացնել, ինչպես ժողովուրդն է ասում, մադը տանել, իրեն աչքը հանել։ Դրանից ում այս գրքի տպագրելուց անցավ 8-9 տարի, և ես ոչ մի բանից տեղյակ չեմ, Լելոյանը տպագրում է իր գամաներ, էտյուդներ, վարժություններ, գիրքը, շատ լավ տպագրել է, ես հետո իհարկե մի քանի ամիս առաջ ընդամենը այդ գիրքը իմ ձեռքը անցավ, ու ինձ ասեցին, իմ ուսանողները ինձ կանչեցին, ասին, Տիգին Վազգանուշ, ձեր էտյուդը գրված է, ձեր էտյուդն է Լելոյանի անվամբ։ Ես ուղղակի զարմացա, բերեցին գիրքը, ինձ ցույց տվեցին, և իրոք իմ այս գրքի 11-րդ էտյուդը, եթե պետք է ես ցույց կտամ, 11-րդ էտյուդը, ուրեմն Լելոյանի կողմից կրճատված, պրիմիտիվացված, խուզելով միջին մասը, հետևից տակտը մի փոքր փոփոխություն, այսպես ասեմ, ոչ իրեն գաղապարին և թեմային ճիշտ մեկնաբանության վերջացրել է էտյուդը, այս էտյուդը ես պետք է ասեմ, որ գրվածը հիմքում գաղապար կա այս էտյուդի, շատ մեծ գաղապար, խորը իմաստ ունի, իսկ իրեն մոտ ինքը չգիտեմ ինչ է արել, ինչի համար է փոփոխել, և ընդհանրապես ինչ իրավունք ունի նա փոփոխելու։ Դա հավասար է նրան, որ սիրելի երաժիշտներ, պրոֆեսիոնալ, որ դաշնամուրի համար գրված Չեռնի, Շիտե, էտյուդը, էտյուդները, ինչ-որ մի կոմպոզիտոր կամ երաժիշտ վերցնի, կրճատի, բան ու գրի իրեն անունով, սա ինչպես դու կընդունեք։ Սա կոչվում է գողություն։ Եվ Հասմիկ Լելոյան, ես ձեզ ասում եմ, դուք շատ ճաշակով կինեք, գեղեցիկ, դիզայնով հակած, կապած, ձեր գրքի, որ առաջի էջը բացում ենք, հիանում ենք ձեր զգեստով, ձեր շկեղ, շորերով և ամեն ինչով, դա սազում է, որ գրքի ձեր վերջում վատ հոդ է գալիս, որովհետև վերջի էջը իմ էտյուդն է գողացված, ամոթ է,
չի կարելի էսպիսի բանալի եւ հետո ես ցեզ ասում սա ցեզ ոչ պատիվ է բերում ոչ էլ ինչ որ փող է բերում ավելի լավ է դուք իմ գրբանից փող կողանայիք ոչ թե ստեղծագործություն ստեղծագործությունը սիրելիս դրանք հավասար են երեխաներին դրանք ամենը իմ երեխաներն են դուք իմ երեխաներին եք երեխային եք կողացել դա դրան է հավասար չի կարելի էսպիսի մոդեցում ոչ պրոֆեսիոնալ ոչ ճիշտ պատճառը բանված երբ ասում եմ ինչի է այսպես իմեջուդս ինչի է ասում է համակարգիչը բանը հավաքող ուրեմն այդ համակարգիչի մասնագետը շփոթվել գրել է իմ անունը բայց չէ որ վերջում տվել է ցես ստուգել եք եւ հետո ինչու ձևափոխված ինչու կրճատված ուրեմն դուք դա միտումնավոր եք արել եւ հետո պատճառաբանում եք ես զանգ կտամ ովքեր որ արել են այդ դիրքը, թող գրեն ձեր անունը։ Սա ոչ պրոֆեսիոնալ պատճառաբանություն է։ Սա պրոֆեսորին վայել պատճառաբանություն չէ, սիրելիս։ Ես ամբողջ կյանքս այս 50 տարվա մանկավարժական իմ աշխատանքը նվիրել եմ այս ստեղծագործություններին, որ կանոնը ձեռագրից դուրս գա։ Իմ նպատակը միշտ դա եղել եւ մի այդ ծովի մեջ մի կաթիլ, ասենք, ջուրել, ես եմ ավելացրել, ուզեցել եմ մի փոքր գործել ես անել։ Դա չի նշանակում, որ ես ձեզ այսպես փառաբանեցի երախտապարտ, չգիտեմ, դու կարող ես այդպես վարվել ինձ հետ։ Այսինքն, ինչ ասեմ, ստորացնել, ցեղ շպրտել, ինչ ուզում եք դա ասեք։ Հետո մի բան եմ ավելացնեմ։ Ես գրքի էջում որպես այսպես ընդհանուր ձևով գրել եմ, որ բանը վարժությունները, իմ էտյուդները գրել եմ ընդհանուր առմամբ, որ գրել եմ Լելոյանի վարժությունների հիման վրա։ Սա ուղղակի ոնց ասեմ, ես շատ մանր չեմ ուզեցել մանրացնեմ, բայց եթե գործը հասել է սրան, ես պետք է ասեմ, որ ձեր միայն մեկ էտյուդը կամ երկու էտյուդն է, որ գրել եմ ձեր վարժության հիման վրա, դա ես կարող եմ ասել, տոնիկայի զուգորդումն է այս գրքի մեջ, տոնիկայի զուգորդում եւ ուրիշ ոչինչ, համար 6-րդ էտյուդն է, խնդրեմ, եւ իմ խոսքը խնդրում եմ, հաշվի առնեք, եւ այդ Լելոյանի գրքի գրքում տպագրված էտյուդը առ ոչինչ համար եք դուք նվագեք իմ գրքի միջի էտյուդը այդ է ճիշտը ու գեղեցիկը իսկ դիկին բարմին եթե ինքը ասում է որ ես արդեն բարմինի հետ այդ հարցերը լուծել եմ նա ինչպես հարց չի լուծել նա այնքան ինչ ասեմ ցածր մարդ է այդ բարձրությունը այն կլիներ, որ նա եթե այդ կամաներ վարժությունները գիրկը տպագրեց, մի հատ ինձ զանգեր ասեր, թե դիգին վասկանուշ, ես ուզում եմ գիրկ տպագրել, ունեք դուք ուրիշ էտյուդ, որը տպագրված չէ, ես կասեի խնդրեմ, ինձ ոչ մի բան պետք չէ, թող իմ ծերակիր էտյուդները, խո բոլորը չեն տպագրվել, խնդրեմ, Հասմիկ ջան, վերցրու տպագրի քո գրքի մեջ, ես շատ շնորհակալ կլինեի։ Չէ՞ որ այնտեղ տպագրված է Մերանգուլյան էտյուդ, այնտեղ տպագրված է Շիտե, Օ Գևորգյան, բայց ինչի այդ ձևի վարվել իմ էտյուդի հետ։ Սա դատապարտելի է։ Վերին աշխատ։ Եվ պետք է արդարության հասնել այս բոլոր հարցերով, որ նա չորակի, որ իրեն նախանձում են։ Դա ես խղճում եմ նրան, ի՞նչ նախանձ։ Խղճում եմ, որ ինքը Իժեն այդպես ցածրացնում է։ Ես ինձ հիմի էստեղ, ես կոճումներ չունեմ։ Իմ կոճումս մանկավարժն է, իմ կոճումս իմ պատիվն է։ Դուք երաշտագետ եք նաև, ոչ միայն կանոնահար, երաշտագետ եւ ստեղծագործող եք։ Այո, ես տեսական բաժինն եմ ավարտել եւ այս բաները կոմպոզիցիայի Ազատ Շիշյանի մոտ եմ կոմպոզիցիա անցել։ Կոմպոզիցիայի անցել Խաչատուր Ավետիսյանի մոտ։ չհաշված նաև իմ ֆեբեկա ուրեմն
Ֆեբեկա երկու անգամ եղել եմ Խաչատուր Ավետիսյանի մոտ եւ միշտ ստեղծագործություններ եմ ներկայացել, դրանում եմ ես ավարտել Ֆեբեկայի 10 ընթացը։ Ինձ ամբողջ Հայաստանը գիտի, չհաշված արդասամանից գալիս են Թուրքիայից, դիպլոմ են պաշտպանում, դիպլոմային աշխատանքը նկարահանում են, տանում են։ Ինքը, այսինքն Հասմիկ Լելոյանը, թող չգիտենա, որ ես այնքան չճանաչված մարդ եմ, որ կարող է վերցնել, հա դե Վազգանուշ ով է, գրեմ իմ անունով։ Ոչ։ Իսկ հարց լինի, եթե ձեր ներկայությունը անհրաժեշտ լինի ինչ-որ դատական պրոցեսում կամ բան, դուք կգաք, չէ՞, Երևան։ Այո, ես կգամ, որովհետև նա վերջի վերջո պատասխաններ տալու իրեն արածի համար։ Շնորհակալություն ձեզ։ Ընդրադարձ։